Աղջիկս դռան դեմը նենց սոտ տվի։ Էս ինչքան ես նիհար է, առաջվա այն բոխախտել էլ չկա։ Ինչ լավ, աղջի երեխին այս ինչքանով է ցածր, ուտեմ քեզ, ուտեմ քեզ։ Իսկական ծեծելու երեխա է։ Վայ, վայ մի լացի, վայ, մաման, ա։ Ախ մամային, ախ, ախ մամային, ախ մամային, ախ, ախ մամային։ Աղջի նորը կանացիներս էր, էդ ոնց էր ցավում, ոնց որ մեկը սենց ձեռը մտցներ ու այս սենց խառներ իրար։ Ասացի գնամ բժշկի, գնացի բժշկի, այնքան քաշքշի նստուց ընդ է, մտել եմ ներս, ասում եմ, սենց պրոբլեմ կա, ինչ կարանք անենք։ Տենց վերջը ասեցին, ձեր մեզը շատ եք պահում ձեր մեջ, պիտի մի քիչ շուտ-շուտ զուգարան գնաք։ Վայ, ում տղեն ա լացում, վայ ցավը տանեմ, հələ սպասի մոտս տենամ, ինչ կա տամ իմ երեխեն խաղա, հələ տա սպասի, ան, բալ, լավ, ան, ան տղես, ան հələ տես, ինչ ա տալի մորքուրիկես։ Ասում ես, երեխեքս գնացել էին արձակուրդ, աղջի դասատուները քթներից բերին, շարադրությունը հանձնարար է, ձմռան նման սառել է հոգիս, բա գազը քոքած տունը ցուրտ, ինչ պիտի լինի, ինչ պիտի գրենք, ուֆ, եսիմ է, հելնեմ, հելնեմ գնամ, այս կամպոտը տե քաղցր էր, մի քիչ ջուր արա վրեն։